Բարի երեկո, Կիրակնօրի ամփոփիչ թողարկման առաջին լրատվականն է եթերում, ես Գևոր Քալթունյանն եմ։ Եվ այսպես անցնող շաբաթ պարզ դարձավ, որ Ֆրանսիայի ազգային ժողովում, այնուհետև նաև Սենատում ընդունված ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրինագիծը, որը շրջանառության մեջ մտավ նաև հայկական օրինագիծ անվամ, քննարկվելու է այդ երկրի սահմանադրական խորհրդում։ Մեծ հաշվով, սա որոշակի առումով սպասելի զարգացում էր, քանի որ նախ Սենատի քննարկումների ընթացքում, եթե հիշում եք, քվեարկությանը մասնակցած սենատորներից 86-ը դեմ էին արտահայտվել դրան։ Հետևաբար, սահմանադրական խորհրդում հայկական օրինագծի սահմանադրականությունը վիճարկելու համար պահանջվող 60 ձայնը դեմ արտահայտված 86-ից ցանկության դեպքում հնարավոր կլիներ հավաքել։ Եվ երկրորդը, հաստատի նաև ամենակարևորը, հայկական օրինագիծը մեծ հաշվով այլևս զուտ օրինագիծ չէ, այն չափազանց լուրջ աշխարհաքաղաքական շահերի, շատ դեպքերում անգամ աբսուրդային թվացող շահերի հետ է առնչվում, ու երբ այդ շահերն սկսեցին հակադրվել, շատ սուր կերպով տեղի ունեցավ այն, ինչ այսօր ունենք՝ Բախում։ Իհարկե հանգամանքը, որ հայկական օրինագիծը չնայած Թուրքիայի եւ ոչ միայն Թուրքիայի տեսանելի եւ ստվերային հակազդեցությունների պայմաններում բավական հեշտությամբ հաղթահարեց Ֆրանսիայի ազգային ժողովում, այնուհետև նաեւ Սենատում ընդունվելու փուլերը, ինք էր տալիս, այսպես ասենք, շատ թեթև նայել իրադարձությունների հետագա զարգացման հավանական սցենարներին, մանավանդ որ որևէ մեկը կասկած անգամ չուներ, որ երբ բանը հասներ նախագահական վավերացմանը, ապա Սարկոզին կաներ դա։ Բայց պրոցեսի կարևորությունն ու խնդիրները, որոնց հետ առնչվում է հայկական օրինագիծը, ենթադրելի էին դարձնում, որ հակառակ ճամբարը ձեռքերը ծալած չէր նստել ու գործելու էր ողջ թափով։ Մանավանդ որ այդ ճամբարում հստակ գիտակցում էին, որ օրինագիծը տապալելու համար մնում էր ընդամենը մեկ վերջին հնարավորությունը՝ վիճարկել օրինագծի սահմանադրականությունը։ Ունենալով 86 դեմ արտահայտված սենատորներ, լուծել այս խնդիրը իհարկե հնարավոր էր, այդպես էլ եղավ։ Հայկական օրինագիծը փետրվարի 29-ին քննարկման կդրվի Ֆրանսիայի սահմանադրական խորհրդում։ Աբրահամ Գասպարյանն է պատմում։ Դու կարող ես համաձայնվել կամ չհամաձայնվել ինձ հետ, բայց եթե դու ասեք, որ այս հարցազրույցը չի եղել, դու կվիրավորեք առնվազն այս հարցազրույցի մասնակիցներին։ Նույնն էլ վերաբերում է խոսքի ազատության ու արտահայտվելու իրավունքի սահմանափակման կարմիր գծին։ Վլադիմիր Վարդանյանը միջազգային իրավունքի մասնագետ է։ Ամենայն մանրամասնությամբ ծանոթացել է Ֆրանսիայի Սենատում ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրինագծին ու դրա ընդունման գործընթացին։ Այդ օրինագիծն այժմ գտնվում է այդ երկրի արդարադատության բարձրագույն մարմնում։ Սահմանադրական խորհուրդը պիտի քննարկի և որոշի, արդյոք օրինագիծը հակասում է երկրի սահմանադրությանը։ Իրավագետը վստահ է, եթե առաջանա խնդիր սահմանադրական խորհուրդում, ապա այն ոչ թե կվերաբերի ցեղասպանության փաստի ժխտմանը, այլև խոսքի ազատության սահմանափակմանը։ Ամենայն հարգանքով խոսքի ազատության եւ կարծիք արտահայտելու ազատության վերաբերյալ, որը ես համարում եմ մարդու հիմնարար իրավունքներից մեկը, այդ իրավունք այդ ազատությունը բացարձակ գնում չի կրում։ Այն կարող է սահմանափակվել եւ սահմանափակվում է, սակայն այդ սահմանափակումները պետք է համաձայնվեն միջազգային իրավական պահանջներին։ Ֆրանսիայի իրավադատական համակարգի պրակտիկայում բազմաթիվ դեպքեր են եղել, երբ օրենքի սահմանադրականությունը ստուգելու նպատակով օրինագիծը վիճարկվել ու հայտնվել է սահմանադրական խորհրդում։ Ամենավառ օրինակը Գեյսոյի օրենքի դրույթների, մասնավորապես այլատիացության ու հակասեմիտիզմի խրախուսման համար դատապարտված հայտի փիլիսոփա Ռոժե Գարոդին է, որի Իսրայել պետության ստեղծման առասպելները աշխատությունում ակնհայտորեն խրախուսվում են նացիստական ղեկավարների հակահրեական գործողությունները։ Մամուլի շրջանակներում հայկական օրինագիծ անվանումը ստացած իրավական այս ակտը համարվում է Գեյսոյի օրենքի զույգը, որը քրեական պատասխանատվություն կսահմանի բոլոր նրանց համար, ովքեր անվերապահորեն և աներկբա կժխտեն ցեղասպանությունների իրողությունը և կգովաբանեն այդ հանցագործությունները կատարողներին։ Իդեպ, այս օրենքը վերաբերում է Ֆրանսիայի կողմից ճանաչված բոլոր ցեղասպանություններին՝ հայկականը, հրեականն ու ռուանդականը։ Որևիցե մեկը չի պատրաստվում թուրք պաշտոնյաներին պատասխանատվության կանչել այն բանի համար, որ Ֆրանսիայում ասեն, որ այո, 15-ից 17 կամ 15-ից 23 թվականին տեղի ունեցել տխրահարճակ դեպքեր, որի արդյունքում մահացել են եւ հայերը, եւ թուրքերը։ Խոսքը ուղղակիորեն ցեղասպանության եղելության փաստը ուրանալն է։ Ֆրանսիական սահմանադրական խորհուրդն ի դեպ չի պատրաստվում վիճարկել ցեղասպանության փաստի եղելությունը, այլ կոնկրետ օրենքի, կոնկրետ ձևակերպումների սահմանադրությանը համահունչ լինելու կամ չլինելու հարցի քննարկմանը, այսինքն իրավական ու քաղաքական պատասխանատվության չափաբաժնի սահմանմանը։ Համաձայն եք սակայն, որ Ֆրանսիայի ազգային ժողովում դժվար թե գտնվեին խիզախ պատգամավորներ, ովքեր կվիճարկեն Հոլոկոստի ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունման նպատակահարմարությունը։ Խոսքի ազատությունը մնում է խոսքի ազատություն, բայց չի կարելի հերկել անհերկելի փաստերը։ Ես որոշակի վստահություն ունեմ Ֆրանսիայի իրավական համակարգի, արտադրության համակարգի վրա, եւ չեմ մտածում, որ
որոշումը հիմնավորվել է բացառապես քաղաքական դրդապատճառներով։ Փետրվարի 29-ի սահմանադրական խորհուրդը քննազնության է ենթարկելու հայկական օրինագիծը։ Հավանական ինչ սցենարներ կան այս պահին։ Տարբերակ առաջին սահմանադրական խորհուրդը որոշում է, որ օրենքն ամբողջությամբ համապատասխանում է սահմանադրությանը։ Այս դեպքում նախագահի ստորագրումից հետո օրենքը կմտնի ուժի մեջ և հայոց ցեղասպանությունը շղթողին կսպառնա 1 տարվա ազատազրկում և 45,000 եվրոյի տուգանք։ Տարբերակ երկրորդ սահմանադրական խորհուրդը համարում է, որ օրենքում առկա են այնպիսի դրույթներ, որոնք հակասահմանադրական են և դրանք զատելի չեն օրենքի մնացած դրույթներից։ Հետևաբար այս պարագայում նախագահ հնարավորություն չի ունենա ստորագրել այդ օրենքը։ Տարբերակ երրորդ սահմանադրական խորհուրդը համարում է, որ կան դրույթներ, որոնք զատելի են, որոնք կարող են հակասահմանադրական լինել և որոնք չեն խոչընդոտում օրենքի սահմանադրական ճանաչմանն ընդհանրապես կամ օրենքի ստորագրմանը։ Այս դեպքում Ֆրանսիայի օրենսդրությունը տալիս է երկու հնարավորություն. կամ նախագահը կստորագրի օրենքը առանց այն դրույթների, որոնք խորհուրդը ճանաչել է հակասահմանադրական, կամ էլ նրա մշակման նպատակով նախագահը օրենքը դարձյալ կուղարկի խորհրդարան։ Ֆրանսիական սահմանադրությունը ճկում մեխանիզմներ է առաջարկում հանրապետության նախագահին ու ցանկացած պատգամավորի օրենքի նախագծեր ներկայացնելու առումով, և նույնիսկ իրադարձությունների ամենաանցանկալի ընթացքի օրենքի նման խմբագրության չհաստատման դեպքում պետք չէ համարել ցեղասպանության ժխտման քրեականացումը կասեցված գործընթաց։ Անկախ նրանից օրենքը կլինի թե չէ, կարելի այդուհանդերձ բոլոր դեպքերը հասցնել համապատասխան մարմիններին և փորձել դատական մարմինների միջոցով ստանալ այն պաշտպանությունը, որը մենք ակնկալում ենք։ Ակնհայտ, ակնառու դեպքերը նման փաստերի ժխտման մշտապես եղել են և կմնան դատապարտելի բոլոր ժողովրդավարական երկրների նորմալ գործող դատական համակարգերի շրջանակներում։ Ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրենքները եվրոպական մայրցամաքային իրավական մշակույթի բաղադրատարն են։ Նման օրենքների չենք հանդիպի օվկիանոսից այն կողմ, քանի որ Միացյալ Նահանգներում կա խոսքի ազատության բացարձակ ընկալման մոտեցումը։ Ֆրանսիան ու Եվրոպան թույլ են տալիս համաչափ ու անհրաժեշտ սահմանափակումներ, որոնք չեն ոտնահարի վերապրողների հիշողության իրավունքը ժողովրդավարական հասարակությունում։ Ավրահամ Գասպարյան, Առաջին լրատվական։ Այս պահին մենք միացել ենք Ֆրանսիայի և կզրուցենք Հոյդա Հայդատի Ֆրանսիայի գրասենյակի ատենապետ Հրաչ Վարժապետյանի հետ։ Բարի երեկո, պարոն Վարժապետյան, մենք գիտենք, որ հայկական կառույցները բավական ակտիվ կապերի մեջ են ֆրանսիական քաղաքական և հասարակական վերնախավի հետ։ Գիտենք նաև, որ թուրքական կառույցները նույնպես լուրջ ջանքեր են գործադրում օրինագիծը տապալելու արդյունքում։ Ինչ է կատարվում այդ առումով և ինչ են կարողանում հակադրել հայկական լոբիստական կառույցները թուրքական դիվանագիտական սոցիալ լայնածավալ արձակմանը։ Հայտնեմ, որ այս բոլորը կղեկավարվի Ֆրանսայի մեջ թրկական տեսվանադան կողմէ անշուշտ, Անկարայի հետ ուղագի ճամփով, և վերջին իրադարձությունները և վերջին նորությունները այն եղան, որ տեսպան Տահսին Բուրջողլու իր ստորագրությամբ բացահայտորեն նամակը հղեց այն բոլոր սենատորներուն, որոնք թիմած էին սահմանադրական խորհուրդին, և պահանջեց, որ սահմանադրական խորհուրդի մեջ գադարեն իրենց խոստումը և հակասահմանադրական նկատելդան օրինակիցը։ Ասեմ, որ այս նամակին դեմ ֆրանսացի քաղաքական սենատորներ բավական շարժեցան և երեք դագավին երկու ընկերվարական այս պարակային ձերագուտականներ Լյուկ Կարվունաս և Ֆիլիպ Կալտենբակ, մեկը Կլամարի քաղաքապետ, մյուսը Ալֆորվիլի փող քաղաքապետ, երկուքը իբրև ձերագուտական փողոքի նամակ հաղորդակրություն պատրաստեցին թեսպանադան այս քայլին դեմ, թեսպանի այս քայլին դեմ, և այնտեղ հստակ դարձուցին, որ այս մեկը Ֆրանսայի քաղաքական ներքին կյանքի միջամտություն է այլ պետության մգողմ է, և այնտեղ հստակ դարձավ Ֆրանսայի քաղաքական մտածողության այն բաժինը, թե երբեք չեն ընդունիր արդակին միջամտություն, հատկապես այսպես բացահայտորեն, հատկապես ուղագի ղեկավարված այս պարակային Անկարայեն։ Հագաթուրք մեր ընթացքին և գործունեության մեջ, ասեմ, որ հայ համայնքը
միասնական կներկայանա, միշտ տալ համագարկված են բոլոր աշխատանքները նախապես, և գործենք այնպես շարժիլ, այնպես ընթացք տալ մեր աշխատանքներուն, որ ըլլա հավասարակշռված և հասարակական, Ֆրանսայի հասարակական գարձիկին մոտ միշտ տալ դառնա ընդունելի, հատկապես ֆրանսական մեդիայի մոտ։ Պարոն վարժապետյան, կանխատեսումներն անել անկասկած շնորհակալ գործ չէ, բայց ձեր կարծիքով ինչ զարգացումներ կլինեն և ինչ հավանական կեցված կընթունի սահմանադրական խորհուրդը։ Մենք իբրև հայ համայնք և հայ համայնքի ղեկավարություն Ֆրանսայի սահմանադրական խորհուրդեն մեր ակնկալությունը բնականաբար արդարության և օրենքի հարկումն է։ Գիտենք, որ Ֆրանսայի նման ժողովրդավարության մեծ փորձառություն ունեցող երկրի մեջ այս բարձրակույն ղեկավարությունը երկրի բնական է, որ առարգայական մոտեցում պետք է ցուցաբերե և բարդի ցուցաբերել անշուշտ նման հարցերու, օրենսդրական նման հարցերու, սահմանադրական նման հարցերու, և վստահություն ունենք, վստահ ենք, որ ինը հոգի հաշվող Ֆրանսայի սահմանադրական խորհուրդը իր բոլոր քննարկումները պիտի տանի առարգայական ձևով, ոչ ենթակայական ձևով, ոչ քաղաքական հաշիվներով, ինչպես գիտենք, որ երկու տեսակետ գոյություն ունի այսօր Ֆրանսայի տարածքին, նախ պետք է ասել, որ ոչ մեկը գժխտե հայոց ցեղասպանությունը, նույնիսկ հագարակը բնտողները, բայց պատմության ցկելու թե քաղաքականության ցկելու այս վեճին մեջ ֆրանսական ենթագայություն պետք չէ ունենա բնականաբար սահմանադրական խորհուրդը, առարգայական և օրենքի հիման վրա պետք է մոտենա հարցերուն, և եթե օրենքի հիման վրա մոտենա և վստահ ենք, որ պիտի մոտենա, ապա մենք նաև վստահ ենք, որ սահմանադրական խորհուրդը հակասահմանադրական պիտի չնշանակե, հակասահմանադրական պիտի չնկատե այս օրենքը, որովհետև օրենքի մեջ հակասահմանադրական ոչ մեկ գետ կա, նույնիսկ եթե հակառակը կբնդեն 77 սենատորներ և 72 ազգային ժողովի պատգամավորներ, հետևաբար եզրակացնելու համար մենք Ֆրանսայի սահմանադրական խորհուրդին նկատմամբ ունենք վստահություն և կհուսանք, որ առարգայական մոտեցումով այս հարցը կգտնե փառվոք և արդար լուծում օրենքի սահմաններու մեջ։ Շնորհակալություն, պարոն վարժապետյան, մենք ձեզանից լավ լուրեր ենք սպասում։ Իսկ այժմ տեղափոխվենք Միացյալ Նահանգներ, որտեղ այս տարի աշնան ընտրություններ են կայանալու, ինչպես նախագահական, այնպես էլ կոնգրեսի։ Արվելքան բնական է, որ հայերի համար այդ ընտրությունները առանձնահատուկ կարևորություն ունեն, կապված մի շարք հանգամանքների հետ։ Նախ, Միացյալ Նահանգներում մեծատիվ հայկական համայնք կա, որը բավական ակտիվ հասարակական քաղաքական շփումներ ունի ամերիկյան իշխանական վերնախավի հետ։ Երկրորդը՝ Միացյալ Նահանգներն ու Հայաստանը բարեկամական հարաբերություններ ունեն։ Երրորդը՝ Միացյալ Նահանգները Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի միջնորդ երկրներից մեկն է։ Այլ հանգամանքներ նույնպես կան, բայց ասվածի իմաստն այն է, որ ցանկացած փոփոխություն Միացյալ Նահանգների բարձրագույն իշխանական վերնախավում, այսպես թե այնպես, անդրադառնալու է նաև մեզ վրա, եթե ոչ այսպես ասենք հայաստանցիներից, ապա առնվազն Միացյալ Նահանգների մեր համայնքի վրա։ Ամենահայաշատ նահանգներից մեկի Մասաչուսեցի նախկին նահանգապետը կարաչադրվի որպես Միացյալ Նահանգների նախագահի տեկնածու, եւ եթե միջև վերջին շրջանը Վաշինգտոնում եւ Միացյալ Նահանգներում ամենաառանցքային հարցներ Նյութ Գինգրիչ թե Միթ Ռոմնի, ապա Ֆլորիդայի պրայմերիզներից հետո փորձագետների համոզմամբ հարցը պետք է վերաձևակերպել հետեւյալ կերպ՝ Միթ Ռոմնի թե Բարակ Օբամա։ Կախված նրանից, թե ով է հարցման հեղինակը, սոցիոլոգիական հետազոտությունների թվերը կարող են տարբերվել։ Գելապնասում է, որ ամերիկյան հասարակական կարծիքը ուղիղ երկու կես է եղել
հիմնական թեկնածուներին հավասար քվեներեն բաժին հասնում։ CNN-ը պնդում է, թե Ռոմնին է առաջ, Reuters-ը հակադարձում, թե Օբաման նախորդ ընտրությունների նման, այս անգամ էլ Բարակ Օբաման կստանա Սևամորթ ընտրազանգվածի քվեների ճնշող մեծամասնությունը, բայց իսպանախոս հատվածը, որ 2008-ին գրեթե ամբողջովին քվեարկեց Օբամայի օգտին, այլևս միատար չէ։ Աշնան ընտրություններին Ռոմնին կխանգարի այն, որ Մորմոն է, գտնում է վելուցաբան Ջերի Հեքստրոմը։ Becoming a Mormon president is that they believe that the Mormon Ավետարանչականներն իրոք մտահոգ են, թե Միտ Ռոմնին որպես Մորմոն նախագահ կարող է իր դիրքերն օգտագործել աշխարհում մորմոնական շարժման տարածման համար։ Շատ զարգացող երկրներում մորմոնների եւ ավետարանչական եկեղեցու միջև մրցակցություն կա, եւ շատերը համարում են, թե Ռոմնին կօգնի իր հետևորդներին, հատկապես Ամերիկայի գյուղական շրջաններում ավելի պահպանողական են կրոնական հարցերում, եւ Ռոմնին այստեղ ցայները կորցնելու գտնում է վերլուծ Աբանը։ Ընտրությունները նաև խարիզմայի հետ են կապված։ Բարակ Օբաման ունի խարիզմա, եւ դա իրեն օգնեց հաղթելու 2008 թվականին, նշում է Ջերի Հեքստրոմը, սակայն գլխավոր հարցը իհարկե տնտեսությունն է։ Եթե ընտրությունների օրը Միացյալ Նահանգներում գործազրկությունը 8% կամ ավելի է, ապա գործող նախագահի վերընտրվելու հնարավորությունները կտրուկ նվազում է, նշում են փորձագետները։ Ներկայում Միացյալ Նահանգներում գործազրկությունը 8.5% մակարդակի վրա է, սակայն գործող վարչակազմը լավատես է, մինչև նոյեմբեր դեռ ժամանակ կա, իսկ վերջին շրջանում գործազրկության մակարդակը Միացյալ Նահանգներում ամսի-ամիս նվազում է։ Վաշինգտոնից տեղափոխվենք Միացյալ Նահանգների արևմտյան հայաշատ Կալիֆոռնիա, որտեղ ամերիկյան ընտրություններն ու հայկական շահերը շատ ավելի շեշտադրված են շահկապվում։ Այստեղ հայերը առավել քան հասկանալի պատճառներով քաղաքական ուժերը հաշվի են նստում եւ ջանքեր գործադրում շահելու հայերի ամակրանքը։ Սա ըստ էության ավանդական դարձած մի երևույթ է, որը ամերիկյան քաղաքական ուժերի համար բնականոն նախընտրական աշխատանքների բաղադրիչներից մեկն է՝ աշխատանք հայ ընտրողների հետ։ Այս փուլում, երբ նախընտրական Երուսաղեմը Միացյալ Նահանգներում ակտիվ կերպով սկսում է թափ հավաքել, առավել քան ակնհայտ էր, որ ամերիկյան քաղաքական ուժերն ու գործիչները փորձելու են ամեն ինչ անել հայ ընտրողների ձայներին հավակնելու համար։ Թե ինչպես է ընթանում այդ պրոցեսը, կպատմի Լիլիթ Սեթրակյանը։ Միացյալ Նահանգների նախագահի, սենատի եւ կոնգրեսի անդամների ընտրությունները նշանակված են նոյեմբերի առաջին երեքշաբթի, այնպես որ տարին պատասխանատու է ամերիկացիների համար։ Հեշտ չի լինելու նաեւ ամերիկա հայ համայնքի համար, որը ամեն ընտրությունների մեծ ռեսուրս է ծախսում մեծ ակնկալիքով։ Եվ եթե այդ ակնկալիքը սենատի եւ կոնգրեսի անդամների պարագայում քիչ թե շատ արդարանում է, ապա նախագահի պարագայում ամերիկա հայերն ամեն անգամ խաբվում են, ում հավատալ այս անգամ։ Այս հարցը կլինի ամերիկա հայ լոբիստների օրակարգում առաջիկա ամիսների ընթացքում։ Սկսել ենք հարցնել եւ քննարկել տարբեր տեխնատուներին, թե իրենց կեցվածքը ինչ է ի հանդեպ հայոց ցեղասպանության ճանաչման Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից օժանդակություն ֆինանսապես Հայաստանին, Արցախին։ Ամերիկա հայերը նշում են, որ ուշադրություն են դարձնելու նաեւ թե տեխնատուներն ինչ դեղատոմսեր կառաջարկեն հերթական տնտեսական ճգնաժամի, աշխատատեղերի եւ բյուջեի կրճատման պայմաններում, բայց նրանց գլխավոր ակնկալիքը հայկական խնդիրների նկատմամբ արդարացի դիրքորոշումն է։ Այդ առումով, որքան Բարակ Օբաման կհաջողի համոզել հայամայքին եւ կրկին վստահություն ձեռք բերել, հայ լոբիստները չեն շտապում կանխատեսում անել։ Փաստորեն նա դրժել է իր խոստումը։ Հետևաբար ակնկալիքները այնտեղ շատ մեծ չեն, չնայած անկասկած մենք շարունակելու ենք աշխատել իր եւ իր վարչակազմի հետ։ Նախագահը պիտի դժվար ժամանակ ունենա համոզելու մեծամասնությունը համայնքին, որ երևի ստանա վստահությունը եւ քվեները։ Այդուհանդերձ, ըստ հայ վերլուծաբանների, հայերի քվեն ստանալու Բարակ Օբամայի շանսերը կավելանան, եթե հակառակորդ հանրապետական տեխնացում բավարար հավատարժան խոստումներ չտա։ Որպես ամերիկա հայ, ամերիկացի քաղաքացի, կքննենք հատկանիշները դվյալ տեխնազուին, այսինքն որպես մարդ անհատ, որպես ղեկավար, ինչպիսին եղած է վերջին դարիներու իր ընթացքը, եւ երկրորդ, որպես հայ արդեն գարաչաթրվին իր նվիրումը ընդհանրապես հայությունը հետաքրքրող խնդիրներուն իր դիրքորոշումները։ Մինչև կհայտարարվեն նախագահի տեխնատուների անունները, համայնքն առայժմ լսում է սենատի և կոնգրեսի գործող անդամներին, ովքեր վերընտրվելու մեծ հույս են կապում հայ ընտրողների հետ։ Նրանք խոստանում են ընտրվելու դեպքում առավել ջանասիրաբար աշխատել հայկական օրակարգի օգտին։ Ես կշարունակեմ հայերի ցեղասպանության ճանաչման բանաձևը սենատին ներկայացնելու իմ ջանքերը։ Դրան զուգահեռ իմ օրակարգումը Միացյալ Նահանգներ Հայաստան կապերն ամրապնդելու, հատկապես տնտեսական աջակցության հարցը, ինչը որոշիչ նշանակություն ունի Հայաստանի համար։
Առաջիկայում մենք շարունակելու ենք առաջ տանել Թուրքիայում եկեղեցապատկան տարածքների վերադարձի մասին բանաձևը, շարունակենք ավելացնել ցեղասպանության ճանաչման օրինագծի կողմնակիցների թիվը, օրակարգում կլինի նաև Հայաստանի ապաշարճապակման, Բաքվի ռազմատենչ հայտարարությունները զսպելու, Արցախին դրվող հումանիտար օգնության և Վրաստանի հայ համայնքին աջակցելու խնդիրները։ Կարծում եմ Ադրբեջանին չարժե նույնիսկ փոքրագույն ռազմական օգնություն հատկացնել Բաքվից հնչող հայտարարությունների պատճառով։ Փոխարենը պետք է ավելացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման ջանքերը։ Հայդատի հանձնախումբը դեռևս չի շտապում հրապարակել իր համակրությունները Միացյալ Նահանգների նախագահի և Սենատի ու Կոնգրեսի անդամի որևէ թեկնածուի նկատմամբ, նույնիսկ նրանց, ովքեր տարիներ շարունակ աշխատում են համայնքի հետ։ Դեռ պետք է լսեն ու համեմատեն, թե ովքեր են արժանի ստանալ Ամերիկա հայերի 100 հազարավոր քվեներն ու ֆինանսական աջակցությունը, որն օրինակ նախորդ ընտրություններին կազմում էր ավելի քան 250 000 դոլար։ Պատմությունը ցույց է տվել, որ ցավոք սրտի թեկնածուների համար հեշտ է բարոյական այսպես կեցվածք ընդունել, բայց պաշտոնին անցնելուց հետո նրանք, չգիտես ինչու, տարօրինակ ճնշումներին տեղի տալով փոխում են իրենց դիրքորոշումը։ Հետևաբար շատ և շատ ուրիշ բաների մենք պետք է նայենք, շատ ուրիշ ֆակտորներ կան, որոնք պետք է հաշվի առնենք, մինչև որոշում կայացնենք։ Այն ինչ խոստանում են հայամետ գործիչները, միանձնյա կամ մի քանի հոգով անել հնարավոր չէ, քանի դեռ այս երկրում չի փոխվել քաղաքական մթնոլորտը, քանի դեռ քաղաքական որոշումներից նավթի և փողի հոտ է գալիս, քանի դեռ երկրի առաջին դեմքերին ներվում է ասել մի բան անել տրամագծորեն հակառակը, այնպես որ ամերիկահայերին առաջիկա ամիսներին մնում է թերևս լավ ծանոթ հետև անել գործիչների խոսքն ու գործը, հերթական անգամ միևնույն կոտրած դաշտակի առաջ չկանգնելու համար։ Այժմ մենք կապ ենք հաստատել Միացյալ Նահանգներ Լոս Անջելես և կզրուցենք հայդատի ամերիկյան գրասենյակի ղեկավար Քեն Խաչիկյանի հետ։ Բարի առավոտ, պարոն Խաչիկյան, ինչպես է ընթանում ամերիկյան նախընտրական պայքարը և ինչ շփումների մեջ են այս առումով հայկական կառույցները ամերիկյան քաղաքական վերնախավի հետ։ Այս աշնան ամերիկայում կայանալու են նախագահի և կոնգրեսի ընտրությունները։ Հայդատի հանձնախումն աշխատելու է և տեղական և համապետական մակարդակներում մեր օրակարգներն առաջմղելու համար։ Հատկապես կենտրոնանալու ենք տեղական աշխատանքի ուղղությամբ, հարցաշարեր ենք ներկայացնելու կոնգրեսի թեկնածուներին, որոնք ընդգրկում են խնդիրների լայն շրջանակ՝ ներառյալ հայոց ցեղասպանության ճանաչումը, Հայաստանին հատկացվող օգնությունը, առևտուրը Հայաստանի հետ, Ղարաբաղի ինքնորոշումը, օժանդակությունը Ջավախքին, մի խոսքով մեր համայնքին վերաբերող հարցերի ամբողջական փաթեթը։ Մենք հավաքում ենք այդ հարցերի պատասխանները, հետո գնահատում, թե որ թեկնածուին պետք է սատարենք։ Մեր տեղական մարմինները նահանգային և ազգային գրասենյակների հետ համակարգմանք հետագայում հրատարակելու են իրենց գնահատականները տարբեր ընտրարշավների վերաբերյալ, թե տեղական և թե ազգային և, որ ամենակարևորն է, կոնգրեսի մակարդակում։ Մենք հույս ունենք ընտրել հիմնականում մեր բարեկամներին, որպեսզի նրանք էլ օգնեն մեր մյուս բարեկամներին վիճարկվող ընտրություններում։ Հավանաբար մենք կընտրենք շատ քիչ թվով այնպիսիներին, ովքեր աշխատում են մեր դեմ և անկեղծ ասած այդպիսով իսկ աշխատում են սեփական պարտության համար։ Այդպիսով մեր ջանքերի զգալի մասն ուղղված է լինելու կոնգրեսի ընտրությանը, սակայն մենք նաև աշխատել ենք նախագահի բոլոր թեկնածուների հետ։ Դեմոկրատների թեկնածուն արդեն հայտնի է նախագահ Օբաման է։ Նաև աշխատել ենք տարբեր հանրապետական թեկնածուների հետ, որպեսզի արձանագրենք մեր հարցերին վերաբերող նրանց պատասխանները, ստանանք նրանցից գրավոր հայտարարություն, եթե հնարավոր լինի և եթե նրանցից որևէ մեկն ընտրվի, մենք հետագայում ապացուցելու փաստեր կունենանք։ Պարոն Խաչիկյան, երկու ամսից քիչ ավել ժամանակ հետո լրանում է հայոց ցեղասպանության 97-րդ տարելիցը։ Արդյոք հայկական կառույցների դիրքորոշումը կարող է փոփոխվել կախված այն հանգամանքից, թե ինչպես կպայեն քաղաքական ուժերը ապրիլ 24-ին ուղերձում, ինչ հայտարարություններ կընդունեն, ինչ բովանդակությամբ։ Should we be fortunate enough that մեծ հաջողություն կլինի, եթե այս ապրիլին նախագահ Օբաման հստակորեն ճանաչի հայոց ցեղասպանությունը ապրիլի 24-ի ուղերձում։ Այդ դեպքում մենք պետք է լուրջ քննարկենք, արդյոք նրան սատարելու ենք թե ոչ։ Ցավոք, անցած 3.5 տարիների ընթացքում նրա պահվածքը մեզ կատարյալ հիասթափություն է պատճառել։
Եվ խոսքը ոչ միայն ցեղասպանության ճանաչման մասին է, երբ նա ակնհայտորեն հուսախապարեց եւ շփահեց իր տված նախընտրական խոստումները։ Պետք է նաեւ արտաքին աջակցման հարցը նշել, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմական հավասարակշռությունը, Ղարաբաղի ինքնորոշումը, առևտրի համաձայնագրերը, դեսպանի պաշտոնում բրայզային նշանակելը, չկա մի հարց, որի վերաբերյալ այս նախագահը կատարած լինի խոստումը։ Եվ եթե գործնականում նա վերանայի իր ուղղությունը, ընդունի հայոց ցեղասպանությունը նշելով այն հստակորեն, այդ դեպքում իհարկե մենք պետք է լուրջ քննարկենք դա։ Այդ դեպքում հնարավոր է մենք նաև աջակցենք նրան, բայց ուզում եմ անկեղծ ասել, որ չեմ ակնկալում, թե այդպես կվարվի նա, բայց դա չի նշանակում նաև, որ մենք դադարելու ենք ճնշում գործադրել նրա վրա։ Մենք կանոնավոր և պարբերաբար հանդիպումներ ենք ունենալու և նշանակված և ընտրված պաշտոնյաների հետ և հանդիպում ենք, ովքեր վարչակազմում բարձր դիրքեր են զբաղեցնում, որպեսզի համաձայնեցնենք մեր մտահոգությունները և բարձրաձայնենք դրանք։ Վերջին այդպիսի հանդիպումը մի քանի շաբաթ առաջ էր անվտանգության ազգային խորհրդում, որի ընթացքում քննարկել ենք նշված հարցերը, նրանք մեզ պատասխանեցին, թե կասկածում են, որ նախագահը կփոխի դիրքորոշումը, նրանք մեզ նշեցին, որ ընդունում են մեր համայնքի զգացմունքները, հասկանում, թե ինչու ենք մենք հիասթափված, բայց նախագահն ինքնուրույն պետք է փոխի դիրքորոշումը և սահմանի ռազմավարությունը։ Շնորհակալություն, պարոն Խաչիկյան, ժամանակ գտնելու և մեր հարցերին պատասխանելու համար, իսկ ես հիշեցնեմ, որ առաջին հերթականի հարցերին պատասխանում էր Ամերիկայի հայդատիկ գրասենյակի ղեկավար Քեն Խաչիկյանը։ Վերադառնանք Հայաստան, որտեղ ճիշտ է ընտրություններն ավելի շուտ են, քան Միացյալ Նահանգներում, բայց նախընտրական երումշրջանը փաստացի դեռ չի սկսվել և իրադարձություններն են մի տեսակ առանցքի արդերի են զարգանում։ Բայց անցնող շաբաթ եղավ մի իրադարձություն, որը հանրային քննարկման հիմնական թեմաներից մեկը դարձավ, ինչպես առօրյաշփումների մեջ, այնպես էլ լրատվամիջոցներում ու սոցիալական ցանցերում։ Ձերբակալվել է հայկական ժամանակ օրաթերթի լրագրող Հայկ Գևորգյանը։ Ոստիկանությունում պնդում են, թե հունվարի 23-ին նա իր վարած մեքենայով վրա էրթի ենթարկել մի քաղաքացու և առանց օգնություն ցուցաբերելու հեռացել դեպքի վայրից։ Ինչպես այսօր մի քանի ժամ առաջ, այնպես էլ Հայկ Գևորգյանի ձերբակալությունից անմիջապես հետո մամուլի ասուլիս էր հրավիրել հայկական ժամանակ օրաթերթի խմբագիր Նիկոլ Փաշինյանը, ու մամուզմամբ տեղի ունեցածը լրագրողի բացահայտ հետապնդում է, որ ուղղակիորեն կապված է Հայկ Գևորգյանի մասնագիտական գործունեության, մասնավորապես նրա հեղինակած մի շարք հոդվածների հետ։ Ոստիկանությունում նույնպես այս ընթացքում հանդես եկել պարզաբանումներով, ըստ այդմ լրագրողը վրա էր կատարել է հեռացել դեպքի վայրից և առուցված քրեական գործի առումով, որևէ արտառոց բան չկա։ Այս թեման լայնորեն քննարկվեց ամենատարբեր լրատվամիջոցներում, հավաքներում և սոցիալական ցանցերում, անգամ խմբեր բացվեցին ի պաշտպանություն լրագրողի։ Խնդրի մասին երեք իր տեսակետն արտահայտեց նաև երկրի ղեկավարով ներկա էր ծաղկաձրում անցկացվող հանրապետական կուսակցության կանանց խորհրդակցությանը։ Սերժ Սարգսյանը մասնավորապես ասել է հետևյալը, մեջբերում եմ. Պետական մարմինները ամենօրյա որոշակի գործառույթներ են իրականացնում, այդ թվում իրավախախտումների դեմ պայքարը և դրանք կատարած ենթադրյալ անձանց հայտնաբերում, այս գործունեությունն իր մեջ կարող է օբյեկտիվորեն պարունակել անձի իրավունքների սահմանափակումներ, որպեսզի այդ սահմանափակումները չլինեն չհիմնավորված, գոյություն ունեն որոշակի վերահսկողական իրավական ընթացակարգեր, որոնց շրջանակներում մեկ մարմինը, տվյալ դեպքում դատարանը, պետք է որոշի մյուսի ոստիկանության գործողությունների հիմնավորվածությունը։ Նման խնդիրները ցանկացած իրավական պետություններում պետք է լուծվեն հենց այս ձևաչափ։ Ինչ վերաբերում է կոնկրետ Հայկ Գևորգյանի դեպքին, ապա ես կարծիքս չեմ հրապարակի միշտ դատարանի կողմից որոշում կայացնել, որը հուսով եմ, հնարավորինս արագ կլինի, մեջբերման ավարտը։ Իրադարձությունների զարգացման այս դեպքի շուրջ առաջին լրատվականը կանդրադառնա առաջիկա թողարկումներում։ Իսկ հիմա փոքրի կանդրադարձ հանրապետական կուսակցության կանանց ծաղկաձորյան հավաքին, որի ընթացքին հետևել է Լուսինե Մկրտչյանը։ Ամենամյա միջոցառումը արդեն ավանդաբար անցկացվում է Ծաղկաձորի Օլիմպիական մարզաբազայում։ Այստեղ հաճելի է հավաքվել, հատկապես ձմռան այս օրերին, երբ դեռ թարմ են ամանորի տրամադրությունները, միաժամանակ կան բոլոր պայմանները հանգիստը զուգորդելու ընդլայնված խորհրդակցությունների հետ։ Կին հանրապետականները չթաքցրին, որ սեմինարի ընթացքում բարձրացված հարցերը շարունակել են քննարկել նաև ուշ երեկոյան ավելի մտերմիկ մթնոլորտում։ Սա էլ ավանդաբար, ինչպես նաև երկօրյա սեմինարի ավարտին կին հանրապետականներին հանրապետության նախագահ կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանի այցելությունը։ ՀԿ կանանց խորհուրդը ամփոփեց անցած մեկ տարվա աշխատանքները, դրանց արդյունքները հաշվետվություն ներկայացնելով կուսակցության նախագահին։ Իսկապես մեր տարածքային և մարզային կազմակերպություններում կանայք հսկայական աշխատանք են կատարում։ Հարցերի լայն շրջանակ պետության ղեկավարը հանգամանորեն ներկայացրեց իր տեսակետներն ու դիրքորոշումները կուսակից կանանց հետաքրքրող կարևոր և արդիական մի շարք հարցերի վերաբերյալ։ Օրակարգային առաջնահերթ ու հիմնական խնդիրը ընտրական գործընթացին էր վերաբերում։
Կարծում եմ, որ որևէ մեկը այս երկրում ավելի խիստ շահագրգռված չէ լավ ընտրություններ անցկացնելու, քան մեր կուսակցությունը, քան անձամբ ես, որովհետև ակնհայտ է, որ անկախ նրանից, թե ում պատճառով կարող է ստվեր ընկնել ընտրությունների վրա, դրա պատասխանատու մենք ենք ելնելու։ Ընտրական օրենսգրքի բարեփոխումներից հետո օրենսդիրմանում հավանական է կանանց ներգրավվածության մեծացումը։ Հանրապետականի պարագայում կանանց հետ աշխատանքը նորամուծություն չէ, կուսակցության անդամների գրեթե 50%-ը կանայք են։ Ես մշտապես ասել եմ, որ ինչքան շատ կանայք լինեն ներգրավված պետական կառավարման համակարգում, այնքան մեր օգուտն է։ Ի վերջո, մեզ տարբերություն չպետք է դնել։ Սա իմ խորին համոզմունքն է։ Պետական աշխատանքի մեջ որևէ տարբերություն պետք չի դնել կինաթե տղամարդ, որովհետև այսօրվա բոլոր աշխատանքներն էլ շատ մեծ հնարավորություն են տալիս եւ կանաց եւ տղամարդկանց նորմալ աշխատել։ Կին հանրապետականները քննարկեցին նաեւ ընթացիկ աշխատանքներն ու առաջիկա ծրագրերը։ Ընտրառատ տարի է սպասվում, ասում են նրանք, եւ ավելացնում, որ սպասվող քաղաքական իրադարձությունը իր քարոշչական ու կազմակերպչական աշխատանքներով հավասարապես նաեւ իրենց է վերաբերում։ Ավելին, կուսակցական կանայք վստահ են, որ կնոջ խոսքը համոզի չէ, կատարած աշխատանքն էլ արդյունավետ։ Այդ տղամարդը մի ունեցել ինչ որ մի տիպային մոդել, որը որ կինը պետքա լինի ընտանիքում տանը երեխաների հետ, եւ իսկապես ողջունելի է մեր նախագահի այն մոտեցումը, որ կինը այո պետք է լինի եւ քաղաքականության մեջ, եւ բայի հայ ընտանիքը, եւ կարողանա հավասար տղամարդու հետ գնա առաջ։ Կանայք ոչնչով չեն տարբերվում մյուս հանրապետականներից տղամարդեկին, ինչպես բոլորը մենք նույնպես լուրջ խնդիր ունենք այս ընտրություններում հաղթելու։ Պահպանել կուսակցության ավանդույթները եւ հանդես գալ նոր առաջարկներով։ Նրանք, ովքեր եղել են հետևողական ու ակտիվ անցած ողջ տարվա ընթացքում, պարգևատրվեցին պատվոգրերով։ Ոգեշնչված եւ ոգեորված, նաեւ նախագահի հետ հանդիպումից նոր լիցքեր առած, կին հանրապետականները կուսակցության առաջնորդի բոլոր հորդորները որպես գործնեության ուղեցույց տարան իրենց հետ։ Լուսինե Մկրտչյան, Արման Ղարիբյան, Առաջին լրատվական, Ծաղկաձոր։ Ներքաղաքական զարգացումներն անցնող շաբաթ կրկին պատտվում էին մայիսին կայանալիք խորհրդարանական ընտրությունների առանցքի շուրջ, ինչն առավել քան բնական է։ Ընտրությունները սարերի ետևում չեն եւ դրանց պետք է ինչպես հարկն է նախապատրաստվել։ Իսկ քանի որ նախապատրաստական կոչվող բարդ աշխատանքներից մեկը, միգուցե անգամ ամենաբարդը, քաղաքական ուժերի համամասնական ցուցակների պատրաստումն է, ապա ներքաղաքական գործընթացները լուսաբանող լրագրողների համար ամենաինտրիգայինը հենց այդ թեման է։ Ինչպիսին է լինելու այս կամային ուժի ցուցակը, պատկերավոր ասած, ովքեր են լինելու այդ ցուցակի առաջին երիակում։ Բայց այս փուլի համար ամենաինտրիգային համամասնական ցուցակների արցում նորություն չկա։ Քաղաքական գրեթե բոլոր ուժերը ավաստիացնում են, թե ցուցակներ որպես այդպիսին դեռևս չկան։ Մայա Խաչատրյանն է հայաստանյան մի խումբ քաղաքական ուժերից փորձել պարզել, թե ինչ փուլում են նախընտրական ցուցակների ձևավորման աշխատանքները։ Երկը գրվեց հատուկ մեծ հայրենականի համար, ոտքի հանեց երիտասարդ գվարդիային, բանաստեղծներին, երգահաններին ու երգիչներին, ոգևորեց ճակատում մարտնչող զինվորներին։ Այսպես էլ գնալու են կտրությունների, ստավայ Հայաստան, Հայաստանը մի քնար գրյալքի կոմունիստերը։ Կոմկուսի որոշումն անբեկանելի է, կգնան ընտրությունների, Կենտկոմի պլենումի որոշմամբ կկազմեն ընտրական ցուցակը։ Կուսակցությունը տարիքային խնդիրներ ունի, բայց անդամներն արժանի են, նրանց ճակատին այնքան քրտինք կա։ Ցուցակում կլինի մեր կուսակցական ակտիվը հիմնականում, կլինեն շրջկոմի քարտուղներ, կենտրոնական կոմիտեի ապարատի պատասխանատուր, կլինեն բանվորներ, գյուղի աշխատավորներ։ Առաջադիմական կոմկուսի հետ բանակցում են 45 շրջանային կոմիտեներն էլ մարտական վիճակում են։ Երբոր նա նորից շահարկում էր, թե ուրա ձեր ատրիբուտները կուսակցական, ասում եմ, կանենք։ Երբ քաղաքական մուսաներն են թևածում, առողջապահությունն անցնում է մի կողմ։ Դավիթ Հակոբյանը սպիտակ խալաթը կհանի, երբ ձեռքին պատգամավորի մանդատը հայտնվի։ Կարլ Մարքսի նկարը խոստանում եմ մայիսին ձեզ հետ միասին ձեր հատուկ ուղեկցությամբ տանել ազգային ժողովի պատշաճ մակարդակի վրա։ Գլխավոր մարքսիստը վստահ է, իրենց մուտքն ազգային ժողով գաղափարապես կթարմացնի, քաղաքական միտքն էլ կփարթամացնի, պերճություն կհաղորդի։ Արատավոր գողմերով հանդերձ Հակոբյանը դեմ չէ մեծամասնականին, կառաջադրվի 41-րդ ընտրատարածքում, անկախ նրանից, թե համամասնական ցուցակով որ կուսակցական խմբավորման հետ դաշնակցային համաժողովրդական ճակատ կստեղծի։ Ժողովուրդը ցուցակում ներգրաված առաքյալներին այդ գաղափարախոսության չի տեսնում, չի շփվում,
եւ ամեն մի քրեական թափթփուկ կարելի է ցուցակի մեջ անցկացնել։ Համամասնական մեծամասնականի հարցը կքննարկվի փետրվարի 15-ին խորհրդարանական լսումներին, հարցի վերաբերյալ քաղաքական ուժերն առիթ կունենան հայտնել դիրքորոշումներ։ Տեսականորեն հնարավոր է փոխվի, գործնականում ես համարում եմ, որ դա անհնար է, հաշվի առնելով այն, որ մեր խմբակցությունը ունի շատ հստակ դիրքորոշում այս հարցի վերաբերյալ։ Ընտրականորեն զգրքի փոփոխությունների նախագիծն ազգային ժողովում է առանց հանձնաժողովի եզրակացության ընդդիմություն իրավունք ունի հարցը ներկայացնել օրակարգ։ Խորհրդարանական ընդդիմությունն այս շաբաթ հայտարարեց, մինչև մարտի 2-ի համագումարը ժառանգությունը մտնում է ինքնաքննական շրջան։ Կընդունենք մեր ուղերձը, որտեղ շարադրված կլինեն առաջկա խորհրդարանական ընտրություններին մեր մասնակցության բոլոր հանգամանքները։ Ազատ դեմոկրատների հետ ժառանգության բանակցություններն էլ կհաջորդեն համագումարին։ Թոմաս Ջեֆերսոնի բառերն ուղղորդում են Անուշ Սեթրակյանին. քաղաքականությունը գերլրջացնել պետք չէ, այն հաճախ ժպիտով է ստեղծվում։ Այստեղ հնարավոր է երկու տիպի դաշինք՝ մեկն ընտրակեղծիքների դեմն առնելու, մյուսը երկարատև գործակցության։ Ցուցակների քննարկումը դա գաղափարական դաշինքի ստեղծման վերջնակայլն է։ Ցուցակների հարցն առայժմ չի հստակեցրել նաև Հայազգային կոնգրեսը։ Քննարկումները դեռ շարունակվում են, որևէ բան այդ առումով չեմ կարող ասել։ Փոխարենն արդեն հայտնի է, ընտրություններին հակի մասնակցության ձևաչափը կգնան 18 կուսակցությունից կազմված դաշինքով։ Կան եւ նորաստեղծ կուսակցություններ եւ քաղաքական նախաձեռնություններ, որոնք կուսակցություններ դեռ գրանցված չեն դարձել, բայց այդ ճարապարին։ ՀՀԿ-ն պատրաստվում է հերթական համագումարին, ձևավորման փուլում է նաև նախընտրական շտաբը։ Ընտրություններին հանրապետականի մարտավարությունն ու մասնակցության ձևաչափն արդեն հստակ կլինեն մարտի 10-ին նախատեսված համագումարից հետո։ Այս պահին միասին գնալու հարց չի քննարկվում մեր գործադիր մարմնում։ Ազգային ժողովի փոխնախագահն ակնկալում է բացու հրապարակային մրցապայքար, մատնանշում իր աշխատասենյակի ամենաթանկ իրը, բոստոնցի ընկերների նվերը, Հայաստանի առաջին հանրապետության անկախության հռչակագրի ձեռագիրը։ Ինչպես Հայաստանի առաջին հանրապետությունը ունեցավ կաշկյանք, Հայաստանի 7-րդ հանրապետությունը կլինի հավերժ եւ երբեք արդեն 4-րդ հանրապետության կարիք մեջ չեն ունենա։ Երկու շաբթի կմեկնարկի 4-րդ գումարման վերջին նստաշրջանը, տեխնիկական անձնակազմն ու ինժեներները ստուգում են նիստերի դահլիճի էլեկտրոնային համակարգը, խորհրդարանական ուժերի նոր բաշխվածությամբ ու թարմ կազմով օրենսդիրն աշխատանքը կվերեսկսի Աշնանը, երբ արդեն ձևավորված կլինի 3-րդ հանրապետության 5-րդ գումարման խորհրդարանը։ Առաջիկա խորհրդարանական ընտրությունների օրն առայժմ հայտնի չէ, այլ օրենքը սահմանում է ազգային ժողովի ընտրությունը, նշանակում է հանրապետության նախագահի հրամանագրով։ Կուսակցությունները, կուսակցությունների դաշինքներն ու պատգամավորի թեկնածուները առաջադրման փաստաթղթերը պետք է ներկայացնեն քվեարկության օրից ոչ շուտ քան 55 և ոչ ուշ քան 45 օր առաջ։ Մայա Խաչատրյան, Հակոբ Սարգսյան և Արմեն Անդրեասյան, Առաջին հրատվական։ Կարելի է վստահաբար պնդել, որ մայիսին ընթարաշ նախընտրական քրքերն առավել շեշտադրված կդառնան, հետևաբար դրանց դրսևորումները նույնպես։ Եվ առավել քան բնական է, որ հարցերի մի ամբողջ բազմություն, որը կա եւ որն իր լուծումն է պահանջում, ամբողջ այդ թոուբոյի պատճառով առնվազն հանրային ուշադրության առումով երկրորդ պլան կմղվի, բայց այդ խնդիրների մեջ կան նաեւ այնպիսիք, որոնք մշտական ուշադրության կարիք են զգում։ Վերջին 2-3 շաբաթվա ընթացքում առնվազն մի քանի անգամ Երևանի քաղաքապետարանից ստացվող պաշտոնական լրացուցիչի մեջ տեղ էր գտնում դպրոց չհաճախող երեխաների խնդիրը։ Ահազանգ կար դրա մեջ ահազանգ, որն առավել քան տեղին է։ Ցանկացած հասարակությանը կարելի է բնութագրել մի շարք ցուցիչներով, որոնցից մեկը վերաբերմունքն է երեխաների հանդեպ։ Ավանդաբար մենք երեխաների հանդեպ ունենք ընդգծված ջերմ ու սրտացավ վերաբերմունք, բայց ժամանակները այդ առումով նաև արժամակարգը փոփոխվելու ընթացքում որոշ առումով նաև մեր վերաբերմունքն են սրբագրել։ Ամենայն դեպս պետք է խոստովանենք, որ մենք գոնե մի քիչ, բայց անտարբեր ենք դարձել այն երեխաների հանդեպ, որոնք մերը չեն, առազատ չեն, ծանոթ եւ այլն։ Գաղտնիք չէ, որ նաեւ հանրային ուշադրության հոգատարության նվազումն է, որ պատճառը դառնում անչափահասների շրջանում անցավորության աճի համար։ Պետությունն այսօրով փորձում է ինչ-որ բաներ անել, բայց խնդիրը միայն պետության ուսերին դնել է, ձեռքերը լվանալու պես մի բան է ստացվում, քան որ հասարակությունը ինքը պետք է շարժվի հանուն ամեն մի երեխայի սկզբունքով։ Միայն պաշտոնական տվյալներով 2010-11 թվականներին Հայաստանում գրանցված են եղել 5914 երեխաներ, ովքեր կամ երբեք դպրոց չեն գնացել, կամ դուրս են եկել դպրոցից, կամ չարամտորեն խուսափում են, այդպիսի դեպքեր էլ կան, կամ չեն ուզում սովորել եւ այլն։ Մի խոսքով, երեխաներ, ովքեր դպրոցում չեն, 5914 այդպիսի երեխա։ Պատճառներն ամենատարբեր են, նաեւ սոցիալական, տարական, դպրոց գնալու հագուստի բացակայությունից սկսած մինչեւ երեխային տուն պահելու համար աշխատանքի ուղարկելը։ Իսկ երբ ասենք 12-13 տարեկան երեխան տուն պահելու հոգս է քաշում, դպրոց հաճախելը որպես կանոն մեջ ռայլությունը դառնում։
Սուսան Բադալյանն է գնացել երեխաների հետքերով, այն երեխաների, որոնց համար դպրոցական զանգը չի հնչում։ Տարերը սիրուն են եւ երևի կարևոր, տխրում է 12-ամյա Գոռը։ Այ բուբենից միայն գտարը գիտի, այն էլ վերապահումով, երբեմն քի հետ է շփոթում, երբեմն ոչ։ Դպրոց երբեք չի գնացել, մայրիկը փաստաթղթեր չուներ։ Չեն թողա առանց պասպորտի։ Գայանեն էլ դպրոց մտած չկա, կուզեր իմանալ ինչ կա չկա այնտեղ։ Ուզում ես գնաս։ Շատ։ Էմման բարեբախտաբար տարերը հասցրեց սովորել, մինչև իրենց տան լույսերն անջատեցին։ Դասատուն դասեր էր տալի, մենք տանը լույս չունենք, ես չէի կարողանում դասերը սովորել։ Այս փոքրիկների համար հոֆի երեխաների կողմնորոշման կենտրոնը դպրոց գնալու հնարավորություն ստեղծի, բայց հասկանալի է, կրթությունից դուրս մնացած երեխաների խնդիրը սրանով չի լուծվում, քանի երեխա Հայաստանում դպրոց չի մտել, փողոցում է, տանն է կամ աշխատում է, ոչ ոք չգիտի։ 2010-11 ուսումնական տարում հանրակրթությունից դուրս մնացած աշակերտների թվականակը կազմել է 5914։ Սա այն երեխաների թիվն է, ովքեր դպրոցից դուրս են եկել, իսկ դպրոց ընդհանրապես չմտած երեխաներին հաշվող չի եղել։ Դպրոցից դուրս եկած երեխաների թիվն էլ բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Վիճակագրական ծառայությունից շտապում են տեղեկացնել, որ այդ հաշվարկն իրականացնում են ոչ թե իրենք, այլ կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնը։ Հաշվետվային ձևում հաշվարկ կա նաև ըստ պատճառների։ Դպրոցից հեռացած 5914 երեխաների 28%-ը ուղղակի սովորել չի ուզում, 3.7%-ը ծնողները չեն ուզում, որ երեխան դպրոց գնա, 1.9%-ի դեպքում սոցիալական պատճառն է նշվել, եւ ամենատարօրինակը 64.8%-ը նշել է այլ պատճառ։ Ես հիմա այլի տակ ինչեր ա գրված, չեմ կարող ասել։ Հաշվարկն իրականացնող կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնում էլ չգիտեն այլը ինչ է։ Ընդունում են, որ հաշվետվային ձևը սխալ է, հաշվարկում անճշտություններ կան, այդպես է մոտ 8 տարի։ Պաշտոնական տվյալով դպրոցից 5914 երեխա է դուրս եկել, այս թվին կրթության պատասխանատուները մեղմ ասած հավատով չեն վերաբերում։ Չեմ հավատում, բացառում եմ։ Համոզված եմ, որ մենք այդպիսի մեծ թիվ չունենք։ Ի վերջո, քանի երեխա, որ համայնքում, ինչու դպրոց չի գնում։ Այս հարցը հունվար ամսից հանձնարարական դարձավ քաղաքապետարանում եւ ոստիկանությունում։ Ոստիկանության պետի կողմից հատուկ հանձնարարություն տրվեց մեզ, որպեսզի աշխատանքներ իրականացնենք դպրոցներում։ Ընդհանրապես մի քանի շաբաթվա ընթացքում մարզերում ու Երևանում հայտնաբերվեցին 69 երեխաներ, ովքեր դպրոց չեն գնում։ Աշխատանքները շարունակվում են, գնդապետ Դուրյանը լավ գիտի, ինչ է լինում, երբ երեխան փողոցում է մնում։ Եթե նա մնում է փողոցում, ուրեմն ոչ մի լավ բան չեն կարող սպասել։ Երևանում դպրոց չգնացող 10 երեխա են գտել, քաղաքապետարանի կրթության վարչության պետը մի քանի ընտանիքներ է այցելել, չի հասկանում, երբ հայրը երեխային դպրոցից հանում է, որ աշխատանքի ուղարկի։ 14 տարեկան որդիդ աշխատում է եւ օրվա վաստակը բերում, հանձնում է քեզ, իսկ դու ինչով ես զբաղվում, 47 տարեկան հայր։ Կրթությունը երեխայի առաջնային իրավունքն է, ամրագրված սահմանադրությամբ կրթության ու հանրակրթության մասին օրենքով։ Կրթության նախարարությունում հիշեցնում են ծնողի պատասխանատվության մասին։ Ընդհուպ միջև քրեական պատասխանատվության, եթե ծնողի պատճառով երեխան զրկվում է կրթության իրավունքից։ Պետությունը պատասխանատու է նշանակել կրթությունից դուրս մնացած երեխայի համար, մարզպետարաններում ու համայնքներում երեխաների իրավունքներով զբաղվող բաժինների համար առաջին խնդիրն է։ Ադանան 3 տարի շարունակ մայրիկի հետ Էրեբունու փողոցներից մեկում է, վարչական շրջանից ոչ ոք չէր նկատում։ Ադանայի մայրիկին սա դուր է եկել, քանի որ տարածքն օրինական կարգով չեն զբաղեցնում։ Մեզ ոչ մեկ չի անհանգստացրել, ասեմ, մենք Աստված ունենք, Փարտասու։ Ադանան դպրոց գնացել է, հիմա չի գնում։ Մամաս նայցուներ, մեզ էլ վառեցին։ Կացարանը մի քանի անգամ հրդեհել են, արդյունքում մայր ու աղջիկ փաստաթուղթ են։ Մի քանի օր առաջ քաղաքապետարանից եկել, վստահեցրել են, կօգնենք։ Հիմա էլ մայրիկը փաստաթղթից բացի ուրիշ օգնություն չի ուզում, այնինչ աղջիկը դպրոց է ուզում, սապոգ չկա։ Ուղղակի շորի հարցնա։ Էսի ես գտել եմ Բարմասների մեջից, այս իրա սապոգնա։ Շենգավիթ վարչական շրջանում էլ վստահեցրին, իրենց համայնքում դպրոց չի գնում միայն մեկ երեխա, խոսքը այս տանն ապրող 11-ամյա Արմանի մասին է։ Համայնքում սակայն կան այլ երեխաներ, ովքեր հիմնականում սոցիալական պատճառով դպրոց չեն գնում, ով կբռնի նրանց ձեռքն ու դպրոց կտանի։ Քաղաքապետարանի կրթության վարչության պետը հրաժարվում է հավատալ, որ սոցիալական խնդիր ունեցող երեխային օգնող չի գտնվում։ Նա հորդորում է դիմել տեղական ինքնակառավարման մարմիններին, որևէ դուր չի հակվի հենց այնպես։ Վիզենք դնեմ, որ սովորի։ Թելմանի ընտանիքը ֆինանսական խնդիր չունի, նրա 11-ամյա տղան, սակայն դպրոց չի գնում։ Չեմ ուզում։ Ինչի՞ համար։ Չեմ սիրում։
տղան պայուսակել ունի, տետրեր էլ, միայն վերջերս հարևանուհին սկսեց տառերը սովորեցնել։ Ոսկեհատի դպրոցը փոքրիկին սարսափելի է թվում։ Չէ, վախենում եմ։ Այս պահին մարզում դպրոց չհաճախող երեխաներ չունենք։ Իհարկե Հովտաշենի դպրոցում տղայի տեղը գիտեն, բայց ոչ մի ցանկություն չի դրսևորվել նրան դպրոց բերել մանկավարժական որևէ հնարքով։ Երեխան պետք է ստանա կրթություն։ Սահմանադրական նորմի հիշեցումը հենց կրթության պատասխանատուների, երեխաների իրավունքների պաշտպանությունը ստանձնած մարմինների, նաև հայրիկ մայրիկների համար է։ Փոքրիկ Բաբկենի օրինակով է երևում նույնիսկ կարճ ժամանակով դպրոցում Երևալը անօգուտ չի անցնում։ Հասար գիդեմ, միանշանակ։ Բայց աղյուսակը միջով 5։ Սուսան Բադալյան, Էդգար Դավթյան, Հայկուշ Ասլանյան և Գևորգ Անտոնյան, առաջին լրատվական։ Ասնող շաբաթ մեզանում ամենաշատը հնչած արտահայտությունների top 10-ի մեջ, այսպես ասած, իր կարևոր տեղը հաստատուներ «Ես քեզ սիրում եմ»-ը։ Սուրբ Սարգսի տոնն էր ասնող շաբաթ։ Տարեստարի այս տոնը մեր երկրում նշվում է առավել մեծ հանդիսավորությամբ և առավել լայն զանգվածներ ընդգրկում։ Ինչ նորախալի է, քանի որ ուրիշներից վերցրած Սուրբ Վալենտինի տոնի փոխարեն մենք սկսում ենք տոնել մերը հայկականը, որն ավելի գեղեցիկ է, ավելի հոգևոր և բնականաբար ավելի հայեցի։ Ի վերջո աշխարհի բոլոր լեզուների մեջ ամենագեղեցիկը երևի հենց հայերենով է հնչում, երբ ասում ես «Ես քեզ սիրում եմ»։ Զարույր ուրիշտունն է փորձել տեսախցիկով և միկրոֆոնով խառնվել սիրո գործերին։ Պատրաստում ենք խմոր, ջուր և աղ։ Աննիկ տատիկ անհիշելի ժամանակների ծաղի բլիթ է թխում իր հարևանների և հարազատների համար։ Ասում է շատերն են իր բլիթի շնորհիվ գտել իրենց երազների թագուհուն կամ արքայազնին։ Հիշում է երիտասարդ տարիների, երբ աղի բլիթ պատրաստել չգիտեր, գաղտնի կերել է աղաջրի պանիրը։ Աղի, աղի այդ պանիրը կերանք, ամբողջ գիշեր ջուր խմեցինք, բայց ոչ մի բան չստացվեց։ Հիմա թորներից ասում եմ կերեք, կերեք տեսեք ինչ պիտի լինի։ Ինչ որ մտածում եք, կատարվի։ Աղի բլիթ ուտելու սովորույթը հայերի շրջանում ձևավորվել է դեռ նախաքրիստոնեական շրջանից և որպես ազգային բարի ավանդույթ դարձել է Սուրբ Սարգսի տոնի անբաժան մասը։ Տոնի նախորդ գիշերը երիտասարդները փոխինդով սկուտեղ են դնում պատշգամբին, սպասելով սիրո բարեխոսի պայտի հետքին և ուտում առասպելական աղի բլիթը, այն հույսով, որ երազում կտեսնեն ապագա բախտակցին։ Պարզվում է, որ նախկինում աղի բլիթի շնորհիվ կարելի էր նաև կանխագուշակել ապագա կողակցի ֆինանսական հնարավորությունները։ Եթե երազում իրեն ջուր տվողը լինի ամանի պարունակությունը լինի ոսկի, նշանակում է, որ իր ապագա փեսացում կամ մարսնացում շատ հարուստ է լինելու։ Իսկ եթե արծաթից էր, նշանակում է միջին ունեցվածքի դեր։ Իսկ եթե պղնձից էր կամ կավից էր, ավելի շատ վրդովում են իրենց բախտի համար, քանի որ աղքատ էին հանդիպելու։ Կարևոր էր նաև ջրի քանակությունը, այդ կերպ էլ աղջիկները որոշում են իրենց երջանկության տևողությունը։ Եթե ջրի պարունակությունը լիքներ, նշանակում է իրենց երջանկությունը բավականին լի է լինելու։ Իսկ եթե կիսատ, իսկ եթե ասենք շատ քիչ էր, իրենց բախտից ողոքելով, ասենք իրենց երջանկությունը ավելի կարճ կտրվի։ Ազգային սովորություն է աղի բլիթ ուտել այդ օրը։ Շատերն ասում են, որ պետք է այրիկին լինի, մեզ համար դա կարևոր չի։ Եկեղեցին ընդունում է ազգային սովորությունները, բայց մեծ նշանակություն չի տալիս, քանզի դրանք մեր հավատքի հետ կապված չեն, որտեղ առավել մեզ համար կարևոր է հավատն առ Աստված։ Սարգիս Զորավարը 4-րդ դարում Կապադովկիայից իր 14 զինակիցների հետ գալիս է Հայաստան քարոզելու Աստծո խոսքը, այնուհետև տեղափոխվում Պարսկաստան, որտեղ Շապուհ արքայի հրամանով սպանվում է հանուն հավատքի։ Քրիստոսի խոսքի համար առաջինը նահատակվում է Սուրբ Սարգսի որդին՝ Մարտիրոսը։ Իր զավակի նպատակները, երազանքները կյանքի չկոչվեցին, իրականություն չդարձան։ Դրա համար Սուրբ Սարգիս այսօր մեր բոլոր երիտասարդների երազանքներն է հասցնում առ Աստված։ Ինձ կերել եմ ու հասել եմ իմ բոտակ։ Ես նույնպես։ Կերել եմ, հա։ 40 տարի առաջ։ Ու գոհ եմ այդ բլիթից։ Պաշտոց է, երբ գնաց տարերը որոնելու, այսինքն այդուբենները ուսումնասիրելու աշխարհի, ինքը երբ եղավ արևելքում, իր հետ հայոց աշխարհ տեղափոխեց Սուրբ Սարգսի բոլոր մասունքները, այսինքն մարմնի բոլոր ոսկորները և հիմնականում բերեց տեղավորեց Ուշիի տարածքում։ Այժմ հայ երիտասարդները սիրելի տոնին ուտում են աղի բլիթը, մասնակցում պատարագին, ստանում հաղորդություն և փափագում, որ սիրո բարեխոսը իրականություն կդարձնի բոլոր երազանքները։ Շատ-շատերն են գալիս և ասում, որ օրինակ ասենք իրենց զավակը, որ ինքը նույնիսկ հղիչ էր, եկել է և աղոթել է, և Սուրբ Սարգսի զորավարի օրհնությամբ ինքը պատեղավորվել է տարիներ շարունակ ուրեմն հղիչ լինելով։ Չէ, չեմ կերել։
Դե չեմ հավատում, որ դրա համար չեմ ուտում։ Ոչ մի անգամ էլ չեմ կերել։ Դե, չեմ ուզում ուղակի։ Որ տեսնելու լինեմ, առանց աղի բլիթի էլ կտեսնեմ։ Թող բարձանա Սուր Սարգսի բարեխոսության բարի երկնավոր հայտ բոլոր երիտասարդների։ Իրենց հոգում է շտող Աստված իրապես այդ բոլոր ակնկալիքները, նպատակները, երազանքները կյանքի կոչի։ Որսի մենք այս կյանքում ապելով մի սերը չպակասի մեր կյանքից, այս խաղաղությունը չպակասի։ Եվ այդ սիրով խաղաղությամբ մենք գտնենք նաև Աստծո օրհնությունը։ Հայ առաքելական եկեղեցին խրախուսում է ազգային բոլոր սովորույթներն ու ավանդությունները, միաժամանակ կարևորում հայ հավատացյալի անկեղծ աղոթքն ու հավատքը առաստված, աղոթք, որ հիմնված է այդ հավատքի վրա, աղոթք, որ բխում է սրտից, եւ ինչպես Աստվածաշունչն է ասում. «Խնդրեցեք եւ կտրվի ձեզ, թակեցեք դուրը եւ կբացվի այն»։ Զարուհի Ռշտունի, Արման Ղարիբյան, Արմեն Անդրասյան եւ Էդգար Դավթյան առաջին լրատվական։ Այսքանն էին առանձնացրել առաջին լրատվականի կիրակնօրյա ամփոփիչ թողարկման համար։ Մենք կհանդիպենք մեկ շաբաթ անց նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։